Ոգեշնչում էր ի սկզբանե ազգ բանակ հավաքական ներուժի զարգացման մոդելը եւ այդ ընթացքում կայքի ստեղծման աշխատանքների ընթացքում բազմաթիվ քննարկումներ եղան ՊՆ գործընկերների հետ, վերլուծություններ արվեցին, հստակեցվեցին բոլոր թիրախային խմբերը, որոնք պետք է օգտվեն կայքից եւ հավելվածից եւ մեր առջեւ դրեցինք երկու հիմնական խնդիրներ։ Առաջինը, որ կայքը պետք է տրամադրի համապարփակ լրատվություն պաշտպանության նախարարության հաջողությունների ընթացիկ գործունեության մասին եւ հանդիսանա օպերատիվ պաշտոնական եւ վստահելի տեղեկատվության աղբյուր լարված իրավիճակների դեպքում։ Պետք է ծանոթացնի պաշտպանության նախարարության ընթացակարգերին, կառուցվածքին, պաշտպանական ոլորտի օրենսդրական կարգավորումներին եւ այլ կարևոր տեղեկատվություններ տրամադրի։ Կայքը մեզ համար նաեւ պետք է լիներ պաշտպանության նախարարության աշխատանքի տեսանելի վկայությունը եւ պետք է ներկայացներ բոլոր ընթացիկ կարևոր ծրագրերը։ Պետք է թույլ տար կապ պահպանել նախարարության եւ նախարարի հետ անմիջականության սկզբունքով եւ փաստացիորեն ստեղծեր այն թափանցիկ միջավայրը, որտեղ հասարակությունը մասնակցություն է ունենում բանակի եւ պաշտպանության նախարարության կյանքին։ Երկրորդ խնդիրը կարևոր մեզ համար առանձին այսպես կարմիր գծով շեշտելն էր բանակի եւ բանակային իրադարձությունների ընթացքը, բանակի հաջողություններ, զինվորական մասնագիտությունների կարևորությունը շեշտադրելով, բարձրացնել բանակի եւ սպայական անձնակազմի նկատմամբ հասարակության վստահությունը եւ նպաստեր դրական վերաբերմունքի ամրապնդմանը։ Տրամադրեր թիրախավորված տեղեկատվություն զինծառայողների հետ առնչվող տարբեր լսարաններին, ստեղծեր պաշտպանվածության, անվտանգության եւ հպարտության զգացում հայոց բանակի եւ պաշտպանության նախարարության նկատմամբ եւ ծանոթացներ ազգին բանակին աջակցելու հնարավոր բոլոր ուղղություններին։ Մենք գտանք լուծումը երկուսը մեկում ձևաչափով եւ կայքը երկու խոշոր ենթաբաժինների բաժանեցինք, որոնցից յուրաքանչյուրը հնարավորինս հարմարեցվեց թիրախային լսարաններին։ Մեզ համար այդ թիրախային լսարաններին հարմարեցնելու ընթացքում նաեւ մեծ կարեւորություն տրամադրեցինք դիզայներական լուծումներին, այսինքն կայքում, եթե մենք անցնենք հայկական բանակ հատվածը, բաժինը, մենք միանգամից տեղափոխվում ենք մեկ այլ միջավայր, որտեղ հիմնականը զգայական, ոգեշնչող եւ այսպես ավելի հայրենասիրական ոգով համեմված տեղեկատվությունն է, մինչդեռ պաշտպանության նախարարության բաժինը զուսպ եւ պաշտոնական հստակ տոնայնությամբ լուծումներով է արվել։ Այսքանը, ինչպես պարոն Ալթունյանը արդեն նշեց, շուտով հասանելի կլինի նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության իմ բանակը բջջային հավելվածը եւ թե iOS, թե Android համակարգերը սպասարկելու համար մեզ համար մեծ պատիվ էր այս պատասխանատու աշխատանքը իրականացնելը եւ շնորհակալություն հուսով եմ, որ դուր կգա։ Շնորհակալ եմ։ Այո։ Ես խնդրեմ կտեղավորություններ Եթե հարցեր կա կայքի կամ ավելված Ես մտանամ նորից հարցեր
Պաշտպանության եւ լրատվության հետ կապերի վարչության աշխատակից եմ։ Ինչպես իհարկե անվտանգության բոլոր հնարավոր միջոցները ձեռնարկվել են թե կայքի, թե հավելվածների ձևավորման աշխատանքների ընթացքում կապի մեջ են եղել ազգային ԱԱԾ-ի հետ եւ բոլոր հնարավոր անվտանգային հարցերը ի նկատի են ունեցվել։ Իրականում հավելվածը տեղեկատվության առումով տրամադրում է այն տեղեկատվությունը, որը հասանելի է նաև միլեյմում։ Այսինքն տեղեկատվությունը բնականաբար անցնում է մի շարք անվտանգային ուսումնասիրություններ, հետո նոր արդեն հրապարակվում է։ Այդ առումով կարող եմ վստահաբար ասել, որ անվտանգային որևէ խնդիր չենք ունենա։ Եթե կարելի է մի ճշտող հարց, հավելվածը զուտ կայքի բջջային տարբերակն է, թե այլ հնարավորությունների ևս ներառում է։ Չի կրկնում կայքը միայն, հավելվածը նույնությամբ հասանելի է դարձնում լրատվության բաժինը, այսինքն լուրերին դուք կարող եք օպերատիվ տեղեկանալ, բայց նաև հնարավորություն է տալիս անմիջապես հավելվածի միջոցով 1000+ կայքին նվիրատվություններ կատարել, նաև մի շարք այլ ծրագրեր կան, որոնք ապագայում նախատեսվում են իրականացնել եւ հենց հատուկ հավելվածի համար են նախատեսված։ Մենք ունենք հստակ ինֆորմացիա կարող եք ստանալ հոսպիտալների, ռազմաուսումնական հաստատությունների, տեղանքի գտնվելու վայրի, այսինքն այն ամբողջ ինֆորմացիան, որոնք հասարակությանը հետաքրքիր են օպերատիվ կարգով ստանալու առումով։ Դրանք հասանելի են հավելվածում։ Իսկ թարմացումները արագ են լինելու, քան նախորդի դեպքում էր։ Միանշանակ։ Ու նաև Facebook-յան էջի հետ կապված արդյոք էլի գոնե ավելի տեսնում ենք, որ իրադարձություններ կային, որ ասենք 2 օր առաջ էր լինում, հետո նոր հայտնվում էր Facebook-ում կամ ավելի արագ է այդ կողմից աշխատանքը կազմակերպվելու։ Միանշանակ այո, որովհետև ներկայիս կայքը, նոր կայքը արդեն թողարկվելուց հետո մեզ ընձեռում է օպերատիվ աշխատելու մեծ լայն հնարավորություններ, մեզ համար նպատակային է լինելու ինֆորմացիան պաշտպանության նախարարության բոլոր սոցիալական պլատֆորմերում հասանելի դարձնել միաժամանակ եւ թարմացվելու է հետեւաբար շատ օպերատիվ կարգով։ Այլ հարցեր, եթե չկան։ Շնորհակալություն։ Ասպրամ Տրպեյան։
Սերջան, ողորմատ այդ միկրոֆոնը ստուգել, բայց այս այլի տալու է։ Սերջան ես ես իգան Իքի չանի վերև էլի
Բարև ձեզ, ես նախ եւ առաջ բոլորիդ շնորհավորում եմ, մեզ բոլորին շնորհավորում եմ հաղթանակի հիասքանչ տոների արդիվ, մանկուց իմ ամենասիրած տոնն է եղել, այսօր հաղթանակի զբոսայգում բազմաթիվ հիշողություններ էր, ուզում եմ իրոք մաղթել, որ հաղթական ոգին եւ բարձր տրամադրությունը միշտ ուղեկցի մեզ բոլոր ձեռնարկներում, բոլոր գործերում եւ մեր հաղթանակների շղթան այս մեկ դարը հաղթանակների շարունակական լինի եւ մեր ժողովրդին բերի ամրության, ինքնավստահության զգացում։ Ես շատ երկար ներածական խոսք չեմ անի, ժամանակ թողնելով հարցերի համար ավելի շատ, ուղղակի առիթը օգտագործելով ուզում եմ բոլորիդ եւ իդեմս ձեզ մեր ողջ ազատ մամուլին Հայաստանի Հանրապետության շնորհակալություն հայտնել մեր փոխգործակցության համար։ Եթե երբևէ եղել է որևէ բան, որ ձեզ տխրեցրել է, դրա համար ներողություն խնդրել, ասել, որ երբևէ նպատակ չեմ ունեցել սահմանափակել ձեր մասնագիտական գործունեությունը, երբևէ նպատակ չեմ ունեցել ձեզանից որևէ տեղեկատվություն թաքցնել եւ կարծում եմ, որ 21-րդ դարում տեղեկատվական դարում, կոմունիկացիաների դարում դա ոչ միայն անիմաստ է, այլ կոնտրարդյունավետ։ Հետևաբար, եթե ինչ-որ բան էլ այնպես չի եղել, հաստատ միտում չի եղել դրա մեջ եւ գնահատում եմ, հասկանում եմ ձեր աշխատանքի բարդությունը, ձեզ էլ մաղթում եմ ձեր մասնագիտական հաղթանակները, հաջողությունները եւ կատարած աշխատանքի նկատմամբ սեփական գործի նկատմամբ հարգանքի եւ պատեհ վերաբերմունքի զգացում։ Այսքանը եւ մեծ սիրով ձեր հարցերին կպատասխանեմ։ Իդեպ կայքեջը ձեզ ցույց տվեցին նոր։ Կարծում եմ դա եւս շատ կարեւոր մի քայլ է դեպի բանակ հասարակություն կապի ամրապնդում։ Այսօրվանից կարծեմ արդեն պետք է գործի նաեւ հատուկ ծրագիրը հեռախոսների համար, տաբլետների համար։ Կարծում եմ, որ դա կոմունիկացիոն շատ կարեւոր միջոց է բանակի հետ մեր հասարակության կապը ակտիվ պահելու եւ ուզում եմ, որ լիարժեք կարողանանք այդ հնարավորությունները եւս օգտագործել։ Խնդրեմ ձեր հարցերը։
Շանթարոստանկերություն, պարոն Սարգսյան, երեկվա ձեր ուղերձը բավականին հակասական մեկնաբանությունների պատճառ է դարձել։ Պիտի խնդրեմ հստակեցնել, դուք արդեն գրել եք հրաժարականի դիմում, միանշանակ է, որ ձեզ չենք տեսնելու այս պաշտոնում, թե ոչ։ Հակասական է ձեր հարցը, որովհետև մեկը մյուսին չի բացառում։ Ես հայտարարել եմ ու նորից պետք է կրկնեմ, ես անթույլատրելի եմ համարում պաշտպանության նախարարի հրաժարական, մինչև նշանակված չի նոր նախարար Հայաստանի Հանրապետության պայմաններում, մեր մարտահրավերների պայմաններում եւ ինչպես ես ասել եմ իմ նախորդ հանդիպման ժամանակ լրատվամիջոցների հետ, ինչպես գիտեն իմ բոլոր գործընկերները, որևէ բան ինձ չի կարող իմ պարտականություններից հետ պահել, մինչև ես չիմանամ, թե ով է ստանձնել այդ նույն պարտականությունները։ Ես երեք հայտարարել եմ մի բան, եւ դա ձեր հարցի երկրորդ մասն էր, որ այո, ես բացառում եմ իմ աշխատանքը նոր կառավարության կազմում, որովհետև պաշտպանության նախարարը եւ ցանկացած նախարար առհասարակ դա վարձու աշխատող չէ։ Խոսքը ոչ արհեստավարժության, ոչ հայրենասիրության մասին չի կարող լինել, քաղաքական պաշտոն է, քաղաքական հայացքների խնդիր է, թիմի խնդիր է, միասնության խնդիր է եւ խորը վստահության խնդիր է, որովհետեւ արդյունավետ նախարար լինել շատ դժվար է, եթե դու ունես համախոհների թիմ եւ եթե դուք նույն խնդրին չեք ծառայում։ Հետևաբար իհարկե անհնար եմ տեսնում շարունակել այս աշխատանքը, բայց ինչպես երեք եմ ասել, դա բացառում է, որ ես որևէ ձևով ինքնամեկուսացվում եմ գործընթացներից եւ ես համարում եմ, անկեղծ համարում եմ, որ հասարակությանը երկրին ժողովրդին կարելի է ծառայել ամենատարբեր կարգավիճակներով եւ պաշտոնը դրա համար ընդամենը միջոցներից մեկն է։ Հետեւաբար հակասություն չեմ տեսնում Մեր համանդրությունը չի ընդհանրում հրաժարական գործող նախարարի եւ նախարարի պաշտոնակատարի դրա համար բավարար է որ նշանակվի նոր նախարար պաշտպանության եւ ես օրենքի ուժով այդպես դադարում եմ պաշտպանության նախարար լինելը։ Բազմաթիվ ծրագրեր են իրականացվել այս բավականին կարճ ժամանակում շատ հետաքրքիր է այդ ծրագրերի հետագա ճակատագիրը նոր կառավարության հետ ինչ որ պայմանավորվածություններ կան կամ նախատեսվում են այդ ծրագրերի շարունակականությունը ապահովելու համար։ Մենք այժմ պաշտպանության նախարարության անձնակազմով անում ենք մի վարժություն, որը մինչ այս երբևէ չի արվել, եւ դա ասում եմ որպես պետական կառավարման համակարգում երկար տարիներ ծառայած մարդ, մենք պատրաստում ենք մոտ 10 ժամանոց բրիֆինգ նոր նախարարի եւ իր թիմի համար ըստ ուղղությունների, ըստ խնդիրների, ըստ ծրագրերի եւ երբ ես երեք ասել եմ որ մենք մանրակրկիտ ձևով փոխանցելու ենք տեղեկատվությունը, ես իրոք դա նկատի ունեմ, մենք յուրաքանչյուր ծրագրի տակ գիտենք իրավական դաշտի ներկա կարգավորումները եւ անելիքները, գիտենք ֆինանսավորման աղբյուրները եւ դրանց հետագա ճիշտ գործադրման ուղղությունները, մենք շատ լավ հասկանում ենք այն առաջնորդությունը, որ անհրաժեշտ է ծրագրերի իրականացման համար եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի նոր թիմը եւ նոր նախարարը հաջողեն, որովհետեւ դա կլինի մեր ընդհանուր հաղթանակը, առհասարակ ես կարծում եմ, որ որևէ մարդ, որը գոնե մեկ օր, մեկ շաբաթ, մեկ ամիս, մեկ տարի նվիրել է երկրի պաշտպանության կազմակերպման գործին, պետք է առնվազն ոչ adekvat լինի, որպեսզի չերազի, որ իր հաջորդը իրանից ավելի արդյունավետ լինի, որովհետև դա բացարձակ անձնական ամբիցիայի խնդիր չի։ Դա մեր հասարակության, մեր երկրի, մեր պետության անվտանգության հարցն է, այդ թվում իմ ընտանիքի, իմ երեխաների, նրանց ընկերների եւ այլն։ Ես ամեն ինչ անելու եմ, որ անկախ քաղաքական հայացքներից ով էլ լինի պաշտպանության նախարար, հետագայում անպայման հաջողի եւ չգիտեմ ինչքանով իմ խորհրդի կարիքը կլինի, բայց միշտ պատրաստ եմ լինելու այդ խորհուրդը տալու բոլոր ապագա նախարարներին, ոչ թե որովհետեւ ես բանակ ավելի լավ գիտեմ, քան իրենք իմանալու են, ասենք 1 տարի ղեկավարելուց հետո այդ կառույցը կամ նախկին իրենց փորձից, այլ ընդհանրապես որովհետեւ դա միշտ կൂട്ടակային տեղեկատվություն է եւ այդ տեղեկատվությամբ պետք է կիսվել։ Հետևաբար ծրագրերը կարծում եմ հուսով եմ, որ կշարունակվեն, դրանք կարևոր ծրագրեր են, դրանք բացարձակ մեր կուսակցական կամ քաղաքական հայացքների մեր դրսևորման արդյունք չեն, դա փոքր երկրում մեծ բանակ ունենալու հետևանքով
ավելի ստեղծագործ մոտեցմամբ ներդրված ծրագրեր են, եթե դուք հիշում եք, ես հատուկ միտումնավոր այդ ծրագրերի մասին առհասարակ չեմ խոսել նախընտրական արշավի ժամանակ, դրանք չշահարկելու նպատակով անցյալ տարի մարտին ես հայտարարել եմ այդ ծրագրերի մասին ապրիլ ամսվա ընտրություններից հետո հիմնական մազգ բանակ համաժողովում եւ դա արված է եղել միտումնավոր, որովհետեւ ես համարել եմ, որ դրանք վերկուսակցական ծրագրեր են։ Այդ նույն նպատակով ես այդ ծրագրերը մանրամասն քննարկել եմ խորհրդարանի բոլոր ֆրակցիաների հետ, որովհետեւ ես չեմ համարում, որ երկրի պաշտպանությունը պետք է լինի մեկ կուսակցության կամ մենակ մեծամասնության խորհրդարանական գործառույթ է եւ այդ հարցում ակնկալում էի վերկուսակցական մոտեցում, որը միշտ չէ, որ ստանում էի խորհրդարանում այդ աջակցությունը, որի համար իմ ցավը կամ իմ նաև կարծիքը արտահայտել եմ հանրայնորեն, մնում եմ այդ նույն կարծիքին, որ պատերազմող երկրում պետք է լինեն հարցեր, որտեղ հասարակությունն ունի կոնսենսուս եւ այդ կոնսենսուսը միտված է դրական արդյունք գրանցելուն, ոչ թե չեղած տեղը խնդիր որոնելուն։ Այդքան։ Նախարար շնորհակալություն, Վահե Մակարյան։ Դուք ձեր ուղերձում ասել եք, որ պատրաստ եք շարունակել եք ծառայել հայրենիքին, խնդրում կարճ ասեք ինչ ձևաչափով ինչպես եք պատկերացնում ձեր ծառայությունը հաջորդ եւ այլ կարգավիճակներ կան թե ոչ, ում եք տեսնում ձեզ փոխարինող այստեղ շրջանառվում էր Դավիթ Տոնոյանի անունը, օրինակ ձեր կարծիքը կուզեմ իմանալ եւ քաղաքական մասով, պարոն Սարգսյան, դուք քաղաքական թիմի անդամ եք եւ այս ընթացքում վերլուծել եք թե ինչ կատարվեց ի վերջո Հայաստանում, ինչու կատարվեց, պատճառները, սխալները, ձեր անձնական ներդրումը այս ամեն ինչի մեջ սխալի կամ մեղքի մասով Սերժ Սարգսյանի քաղաքական թիմի ի վերջո նաև Նիկոլ Փաշինյանի այս քայլը խնդրում նաև գնահատեք, կարծեմ գնահատական ինչ է ձեր կողմից։ Դուք հարցեր տվեցիք, որոնց պատասխանելը կտևի մի քանի ժամ, բայց մի քանի խոսքով փորձեմ պատասխանել։ Նախ ինչ վերաբերում է Առաջի հարցը ամենայն ինչ էր ձեր հա, ծառայել։ Երկրին, ժողովրդին, հայրենիքին կարելի է ծառայել ամենատարբեր ձևերով եւ իմ խորին համոզմամբ մասնագիտական աշխատանքը հենված գիտելիքի վրա, փորձի վրա միշտ անհրաժեշտ է, լինի դա հասարակական ոլորտում, քաղաքական ոլորտում, մանկավարժական աշխատանքի տեսքով բազմաթիվ ձևեր կան եւ խոստանում եմ ձեզ, որ իմ ծառայությունը լինելու է բազմազան եւ բազմատեսակ։ Ես շարունակելու եմ մնալ եւ քաղաքական գործունեության դաշտում, կարծում եմ, որ մի փոքր ժամանակ կհատկացնեմ նաեւ մանկավարժական գործունեությունս վերականգնելու, որտեղ վերջին 7 տարին ի վիճակի չեմ եղել համատեղել դա ծանրաբեռնվածության պատճառով աշխատանքիս հիմնական աշխատանքիս հետ։ Մի փոքր ավել ժամանակ կհատկացնեմ իմ ընտանիքին, որը դրա կարիքը կարծում եմ ունի։ Առաջի անգամ կարողանամ պլանավորեմ լիարժեք արձակուրդ, որովհետև վերջի 23 տարում լիարժեք արձակուրդ չեմ ունեցել եւ կարծում եմ, որ մի փոքր ավելի շատ ժամանակ կհատկացնեմ սիրելի զբաղմունքներիս, ընթերցանությանը, ընկերներիս հետ շփմանը, եւս իր մեջ դրական շատ բաներ է պարունակում, բայց ծառայել հայրենիքին նշանակում է մասնագիտական գործունեությամբ զբաղվել։ Իմ համար կառավարումը, պետական կառավարումը մասնագիտություն է։ Հոբի չի, ես այլ մասնագիտությունից չեմ եկել այս դաշտ եւ հետեւաբար ինչով էլ զբաղվեմ, կապ ունենալու է քաղաքական հասարակական կյանքի հետ։ Ինչ վերաբերում է հաջորդներին, իհարկե դա շատ ծանր քաղաքական պատասխանատվություն է նոր կառավարություն ձևավորելը, ես չեմ կարող կանխորոշել, դա պարոն Փաշինյանի պարտականությունն է այժմ եւ կարծում եմ, որ մի քանի օրից, ինչպես համանդրությամբ նախատեսված է, մենք բոլոր տեխնացուների, նախարարների նշանակումների մասին կլսենք, իրազեկվենք։ Դավիթ Տոնոյանի հետ մենք երկար ճանապարհ ենք անցել, դուք Դավիթ Տոնոյանի անունը տվեցիք, մենք ավելի քան 19 տարի ծանոթ ենք։ Դավիթ Տոնոյանը պաշտպանության նախարարությունը շատ լավ գիտի, ինքը այստեղ ծառայել է, երկար ճանապարհ է անցել, ինքը ունի այստեղ փորձ, ինքը ունի այստեղ գիտելիքներ եւ կարծում եմ անձամբ ինձ համար շատ հարմար կլիներ տեսնել որպես պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանին, որովհետև ինքը կունենա նաև համեմատության եզրեր եւ կարողանա լիարժեք գնահատել վերջին 1.5 տարվա աշխատանքը եւ դրա արդյունավետությունը։ Միևնույն ժամանակ ես ավելի վաղ իմ պատասխաններից մեկում նշել եմ, որ այնուամենայնիվ նախարարը դա վարձու աշխատող չէ եւ կարծում եմ, որ անկախ նրանից նախարարը կուսակցական է թե չէ, նա քաղաքական թիմի անդամ է։
Ես ճիշտ ասած մի փոքր զարմացած էի Դավիթ Տոմյանի արձագանքից այն հնչեցված առաջարկներին, որ Արարատ Միրզոյանը հրապարակում արեց նրա մասին, որ քննարկում է Տոմյանի տեխնացությունը եւ այլն, որտեղ այնուամենայնիվ դա նշանակում է լինելով կառավարության կազմում բաց թողնել դռները նման բանակցությունների համար։ Ես անձամբ տենց երբեք չեմ արել, համարում եմ դա ինձ համար տաբու, բայց մարդիկ տարբեր ձև են մտածում, տարբեր ձև են ապրում, դա իր անձնական ընտրությունն է եղել, նա կողմնորոշվել է այդպես։ Հեղափոխական ժամանակները միշտ կողմնորոշման ենթադրություն են ունենում, թեև ուզում եմ մի բան ֆիքսեմ, քանի որ խոսքը օգտագործեցի, ես տեղի ունեցած հեղափոխություն չեմ համարում, որտեղ հեղափոխությունը դա պետաիրավական համակարգի փոփոխություն է, իսկ մեր մոտ տեղի ունեցել իշխանափոխություն, խորհրդարանական մի ֆրակցիայի ներկայացուցիչը վարչապետի պաշտոնում փոխարինել է մեկ այլ ֆրակցիայի ներկայացուցիչին։ Իրավական առումով շատ բարդ կոնտեքստում, որովհետև այն եզրույթը, որ օգտագործվում է, փոքրամասնության կառավարություն սխալ է օգտագործվում։ Փոքրամասնության կառավարությունը հնարավոր է, երբ խորհրդարանում ոչ ոք չունի մեծամասնություն, եւ փոքրամասնության ֆրակցիաներից մեկը իր վերցնում է պատասխանատվություն կոորդինացնելու այլ ֆրակցիաների հետ յուրաքանչյուր որոշման շուրջ որոշակի կոնսենսուս ձեռք բերելը։ Իսկ այն ինչ որ մենք ունենք հիմա իրավական առումով անհասկանալի մոդել է, երբ որ մենք ունենք խորհրդարանական մեծամասնություն, դրա հետ մեկտեղում ենք փոքրամասնություն ներկայացնող վարչապետ, որը վտանգներով լի է, որովհետև ինչ է նշանակում այդպիսի կարգավորում, նշանակում է, որ ամեն անգամ երբ որոշումը մեծամասնության ձեռք չտա փոքրամասնության վարչապետին եւ կառավարությանը, նրանք պետք է մարդիկ դուրս բերեն փողոց եւ ճնշում գործադրեն պատգամավորների վրա իրենց կամքին դեմ քվեարկելու։ Դա ամեն ինչը բացի ժողովրդավարություն դնելուց եւ իրականում դա շատ վտանգներով լի ձև է, որովհետեւ միշտ գտնվելու է մարդ, ով ավելի շատ մարդ կարա փողոց դուրս բերի այլ իրավիճակում, այլ ժամանակներում, եւ մենք շատ արագ կարող ենք հայտնվել տարօրինակ վիճակում։ Լինում են ծայրահեղ իրավիճակներ, երբ որ խորհրդարանը չի արտահայտվում, ենթադրենք իրական պատկերը, դասավորվածությունը եւ այլն, կարող է մի քիչ էքստրեմալ հնչի, բայց ավելի նախընտրելիային պատկերացմամբ այդ դեպքում ազնիվ ասել, որ խորհրդարանը չի ներկայացնում ոչինչ եւ հռչակվել դիկտատոր եւ որոշումներ կայացնել հրապարակում, հարցնել ժողովրդին, թե ինչպես կքվեարկի այս կամ այն հարցում եւ ոնց քվեարկի ժողովուրդը, տենց օրենքներ ընդունել, ժամանակներ ընդունել եւ այլն, մինչեւ ձևավորվի նոր խորհրդարան։ Տենց փորձ աշխարհում շատ է եղել եւ աշխատել է։ Գիտեք, իրավական շղարշով փակել են ինչ-որ իրավական հիմնավորում չունի, շատ բարդ է։ Պատճառները պարոն Սարգսյան։ Ինչի պատճառները։ Այս ամեն ինչի կատարվածից մեր թիմի պատասխանատվությունը շատ մեծ է, մեր թիմի պատասխանատվությունը շատ մեծ է, մենք իշխանություն ենք եղել ու պարտավոր էինք անել, որոնք թույլ չէին տա նման զարգացում, չենք արել որոշ բաներ, պատճառների մասին մենք կարծում եմ առիթներ շատ կունենանք խոսելու, որովհետև դա ավելի հանդարտ, ավելի հանգիստ, երկար խոսելու առիթ է, բոլոր դեպքերում գիտեք սրված վիճակներում քրոնիկ հիվանդություններ չեն բուժում։ Հիմա սրված վիճակը միջամտություն է եղել վիրաբուժական, պետք է սպասել, որ վիճակը հանդարտվի, կայունանա, բոլոր բնականոն ռիթմերը վերականգնեն, որից հետո պետք է սկսել բուժել քրոնիկ հիվանդությունները եւ պատճառները, որոնք ծնել են այս իրավիճակը։ Շողի գալսին ֆակտորային, պարոն Սարգսյան, այս վերջին 10 օրերի ընթացքում եւ հատկապես մայիսի 1-ին խորհրդարանում հանրապետական խմբակցության պատգամավորները բարձրաձայնեցին սահմանում զորքերի տեղաշարժի մասին, լարվածության մասին, թեև նույն օրը երեկոյան Սասուլ Միքայելյանը հայտարարեց, որ դա սուտ տեղեկատվություն է տարածվում է։ Դուք ինչու չարձագանքեցիք այդ ամենին, ի վերջո դա ճիշտ էր այդ տեղեկատվությունը, թե սուտ էր, եւ երկրորդ հարցը խոսեցիք թեև ձեր ծրագրերից, որոնք կատարել եք սկսել եք գոնե այս մի տարվա տարուկեսվա ընթացքում, կուզեի մի փոքր մանրամասնեք, ինչպես եք պատկերացնում ազգ-բանակ հայեցակարգի ճակատագիրը, մի քիչ ավելի մանրամասն, եթե կարելի է։ Շնորհակալություն։ Սկսեմ երկրորդ հարցից, ազգ-բանակը իմ գնահատմամբ մեր իրականության ուղղակի փաթեթավորում է։ Մենք ուզենք թե չուզենք ազգ-բանակ ենք, անկախ նրանից քաղաքականությունը անվանվի ազգ-բանակ, չանվանվի ազգ-բանակ եւ այլն, մենք ունենք իրականություն, երբ մեր հասարակության շատ մեծ մասը ներգրաված է յուրաքանչյուր օր երկրի պաշտպանությունն ապահովելու մեջ։ Դա իր հետ բերում է սոցիալական, տնտեսական, կազմակերպչական բազմաթիվ հանգամանքներ, որոնք չի կարելի հաշվի չառնել քաղաքականություն չմշակելիս։ Իմ առաջարկած ծրագրերից որևէ մեկը ինքնանպատակ չէր։
Պատիվ ունեմ ծրագիրը ինչի էր առաջարկվել, որովհետև եթե չլներ պատիվ ունեմ ծրագիրը, ես պարտավոր էի որպես պաշտպանության նախարար անել այնպես, որպեսզի ռուհեր ընդունելությունը կտրուկ աճի։ Ու մենք ավելի շատ մարդ բերենք որպես կուրսանտ, ավելի շատ մարդ ավարտեցնենք որպես սպա, տանենք իրենց ծառայելու եւ ստեղծենք պետության համար սոցիալական բեր տարիների ընթացքում, որովհետեւ 45-50 տարեկան թոշակառուները այնուհետեւ մեր բոլոր հարգատուների ուսերին պետք է լինեին որպես անբաժան մաս այդ մեծ բանակ ունենալու։ Ես առաջարկել եմ լուծումներ, որոնք ազգ բանակ հայեցակարգը ոչ թե խոսքեր են, ոչ թե տեսությունը, այլ հաշվի առնելով, որ մեր մեծ բանակը պահանջում է մեծ սպայական կազմ, ես տվել եմ լուծում, որը առանց բեռ ավելացնելու խնդիր է լուծում։ Հիմա ինչ ուզում եք դա անվանեք, այլ չանվանել ազգ բանակ, բայց եթե որևէ կառավարություն Հայաստանում չհասկանա, որ երկրում, որտեղ ամեն 47 քաղաքացին զինծառայող է, պահանջում են հատուկ լուծումներ, տապալվելու է այդ քաղաքականությունը պաշտպանական։ Մնացածը անվանում են չի հետաքրքրում, ինձ հետաքրքրում է, որ յուրաքանչյուր ոք, որ աշխատի ծառայի այս պաշտոնում, հստակ գիտակցի ինչ է նշանակում մեծ բանակ փոքր երկրում։ Դա պաշտպանության նախարարի առաջի հերթին գործառույթն է, որովհետև եթե զինվորական գործով զբաղվում է գլխավոր շտաբը, ապա պաշտպանության նախարարի հիմնական գործառույթը դա պետության այլ ինստիտուտները զինված ուժերի հետ փոխշաղ կապելու, քաղաքական լուծումներ, ֆինանսներ, բյուջեներ ճիշտ վերադասավորելու խնդիրը արդյունավետությունը բարձրացնելու նպատակով։ Եվ ազգ բանակ գիտակցումը անհրաժեշտ է, որպեսզի դա լինի արդյունավետ։ Դա իմ խորին համոզմունքն է։ Դա չի նշանակում, որ դա դոգմա է։ Կարող է մարդ, որ լրիվ ուրիշ լուծում գտնի եւ միգուցե շատ ավելի խելացի լուծում։ Ես փորձել եմ այդպես հասարակության ներկայացնել, թե ինչ ենք մենք անում եւ ինչու ենք մենք անում։ Երկրորդ մասը ձեր հարցի։ Ես կարծում եմ, որ շատ անպատասխանատու էր մեր հայտարարության արված արձագանքը հրապարակից, որովհետեւ զինված ուժերը Հայաստանի ամենակայացած պետական կառույցն են եւ ենթադրել, որ զինված ուժերը կարող են անտեսելով ներքին ողջ դինամիկան, անել հայտարարություն ներքաղաքական process-ների համար, դա բացարձակ անարգանք է ոչ միայն պաշտպանության նախարարի, որը բնական է կարա լինի քաղաքական դաշտում, այլ առաջնագծում կանգնած զինվորի նկատմամբ, որտեղ դա ինչ է նշանակում, որ ես կարամ հայտարարություն անեմ, որը իմ զինվորը իր աչքով տեսնում է, որ այդպես չի, իսկ ես անում եմ հայտարարություն։ Մարդիկ, ովքեր դա ասում են, խառնում են ներքին հասարակություն ու արտաքին հասարակություն հասկացությունը։ Իրանց թվում է, որ կարելի է կառավարել արտաքին հասարակությունը առանց ներքին հասարակության հետ փոխվստահություն ունենալու։ Դուք պատկերացնում եք, ես ինչպես պետք է նայեմ իմ սպայի աչքերին, իմ հրամանատարի աչքերին, եթե ինքը գիտի, որ ես սուտ եմ ասում, իսկ ես սուտ հայտարարություն եմ անում։ Մեկ։ Երկրորդը, նման հայտարարություններ հերքելը անպատասխանատու ձևով շատ վտանգավոր է, որովհետև դա կարող է բանակի հայտարարությունների նկատմամբ առհասարակ անվստահություն առաջացնել հասարակությունում։ Երրորդը, ես այդպես էլ այդ օրերին չստացա որևէ զանգ, ոչ Սասուն Միքայելյանից, ոչ Նիկոլ Փաշինյանից, ոչ որևէ մեկ ուրիշից, ով կզանգեր եւ կհարցներ այդ հայտարարությունը։ Տակը ինչ հիմքեր ունի, կարող է իրոք ինչ-որ բան պետք է անել։ Ես դա նորմալ եմ ընդունում, բայց այդ ֆոնի վրա հակահայտարարություն հրապարակում սխալ եմ համարում։ Բանակի հայտարարությունները չեն կարող պայմանավորված լինել ներքին զարգացումներով, բայց վիճակը սահմանում այնպիսին էր, ինչպիսին նկարագրված էր մեր հայտարարություններում, զինված ուժերը շարունակում են լիարժեք վերահսկել իրավիճակը եւ փայլային հսկողության տակ եւ պատրաստ են ցանկացած գործողություններին հակահարված հասնել, ինչպես դա պահանջում է մեր երկրի շահը։ Հիմա կա այդ լարվածությունը։ Որևէ բան չի փոխվել։ Լարվածությունը, եթե հիշում եք, մենք այն օրերին էլ հայտարարել ենք, ոչ թե արտահայտվում էր կրակի ինտենսիվությամբ, այլ կուտակումներով եւ այդ կուտակումները շարունակում են մնալ նույնը։ Այս իրավիճակի հետ կապվում է դա։ Միանշանակ։ Պարոն նախարար, Նարին Էրիսյան, Ամեկ Պլյուս։ Պարոն նախարար, դուք նշում եք, որ քաղաքական թիմի անբաժան մաս է կազմում եւ նաեւ դա է պատճառներից մեկը, որ հրաժարական կներկայացնեք։ Ձեր քաղաքական թիմը հայտարարում է, որ լինելու է կառուցողական ընդդիմություն, սակայն ժամանակին Սեյրան Օհանյանին մեղադրեցին նրա համար, որ լինելով պաշտպանության նախարար նա անցավ ընդդիմադիր հատված։ Այս այդ Սեյրան Օհանյանը անցել է ընդդիմադիր հատված։ Նախարարի ղացված։ Չէ, նախարարի հրաժարական տալուց հետո ինքը ընդդիմադիր հատված անցավ, դա քաղաքական գործիչ է։ Նկատի ունեմ հիմա դուք ինչպես եք պատկերացնելու ընդդիմադիր հատվածում հրաժարականից հետո արդյոք նորմալ է պաշտպանության նախարարի նախկին նախարարի դեպքում ընդդիմադիր լինելը։ Եթե դուք նկատեցիք, ես ամենասկզբից ասեցի, որ կան հարցեր, որոնք իմ խորը համոզմամբ պահանջում են վերկուսակցական կոնսենսուս։ Եվ կարելի է լինել ընդդիմադիր որոշ հարցերում, ստեղծելով կոնսենսուս այլ հարցերում։ Ես այդտեղ որևէ երկմտանք չեմ տեսնում։
Եթե դուք նայեք ամենաժողովրդավար երկրների գործընթացները, դուք կտեսնեք, որ ամենածայրահեղ ընդդիմությունը անգամ մի շարք հարցերի շուրջ ձևավորվում է միասնական կարծիք մեծամասնության հետ, բայց տվյալ դեպքում նորից եմ ասում, հիշեք, որ մեծամասնությունը այնուամենայնիվ կառուցողական ընդդիմությանն է, հետևաբար հələ պետք է տեսնել, թե ինչպես է դա աշխատելու գործնականում։ Եվ երկրորդ հարցն է ուզում տալ, ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանին, ժամանակին ինքը կողմ քվեարկեց 1000 դրամների նախագծին, սա արդյոք չէր կարող նաև հիմք հանդիսանալ այսօրվա ձեր համագործակցության համար, կարծես թե ընդհանրություններ կան ձեր պատկերացումների, ծրագրերի մեջ եւ նաեւ երեկվա հանդիպման ժամանակ դուք ասել եք արդեն նրան ձեր հրաժարականի մասին եւ եթե ասել եք ինչպես է ընդունել նա։ Գնայեք, ես նորից պետք է կրկնեմ, հրաժարականը այլ կատեգորիա է, իրավական եւ քաղաքական, նոր թիմում չաշխատել լրիվ ուրիշ կատեգորիա է։ Ես հրաժարականի մասին երբեք չեմ խոսել ոչ ձեր հետ, ոչ հասարակության հետ, ոչ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ես խոսել եմ նրա մասին, որ նոր ձևավորված թիմը իմ պատկերացմամբ չի կարող ապահովել արդյունավետ առաջընթաց, մի շարք պատճառներով, որոնց մասին շատ մանրամասն կխոսենք, եւ ունեմ քաղաքական հայացքներ, որոնք երբևէ թույլ չեն տա այդ թիմի հետ աշխատել։ Հիմա մնացած ամեն ինչը վաղվա խնդիր է, մի վազեք եւ մի փորձեք այսօր բոլոր հարցերի պատասխանները գտնել։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի քվեարկությանը զինհաշմանդամների եւ զոհվածների ընտանիքների աջակցության, ես իրոք դա շատ բարձր եմ գնահատում, ինչպես իր խոսքային ժամանակ, իր ելույթը, եւ կարծում եմ, որ դա հենց այդ վերկուսակցական կոնսենսուսի դրսևորումն էր, որը շատ անհրաժեշտ էր այդ պահին, բայց դա հիմք չի բոլոր մնացած հարցերում իրար հետ համաձայնելու, եւ հետեւաբար ես կարծում եմ, որ մենք այդտեղ ունենք փոխհմբռնում, բայց ոչ բավարար դաշտ մեկ թիմ համարվելու համար։ Շնորհակալություն պարոն նախարար, հարցս հետևյալն է, ճիշտ ասած գործընկերներից կողմից հնչեց հարցս, բայց կուզենայի մի փոքրիկ լրացմամբ եւ մի փոքր հարցով անդրադառնանք։ Խոսվեց ծրագրերի ճակատագրի մասին, բայց ուզում եմ ավելի հստակ իմանալ, արդյոք այդ ծրագրերը որևիցե կերպ դրված են ավտոմատիզացված այդ ռեժիմի կամ ինչ-որ ռելսերի վրա, այսպես ասած, որ կարող է անձերի, անկախ նրանից ղեկավարման համակարգում անձերը ինչպես կփոխվեն կամ ինչպիսի շրջանառություն կլինի, համակարգը գործի ինքնըստինքյան։ Նույնիսկ այնքան բնականon կառավարման process, ինչպես ճանապարհային երթևեկությունն է ավտոմատացված լուսավորների միջոցով, պահանջում է որոշումների կայացում եւ դրանց իրականացում։ Իսկի որ չլինի, լուսավորի լամպերը պետք է ժամանակին փոխել։ Ցանկացած ծրագիր, որը ներդրված է 1.5 տարվա մեջ, դա նոր ծրագիր է եւ պահանջում է առաջնորդություն, տեսլական եւ կառավարչական ջիղ։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի այդ ծրագրերը փոխանցենք այն վիճակում, որ նոր թիմի համար բարդություն չլինի այդ ծրագրերը լիարժեք կառավարելը եւ իրականացնելը։ Երկու հանգամանք կա։ Մեկը քաղաքական կամք, որը պարտադիր չի որ համընկնի եւ կարող է մի թիմ որ գա, ասի որ ենթադրենք հիպոթեկային բնակարանավորման խնդիրը անհետեցություն է եւ պետք չի սպաներին ապահովել հիպոթեկային բնակարաններով, պետք է շարունակել մի 10 տարում 400 բնակարան կառուցել յուրաքանչյուր տարի 500-ը շահգործման անցնելու փոխարեն, դա քաղաքական որոշում է եւ ես չեմ կարող կանխատեսել թե նոր թիմը ինչպես կմոտենա այդ հարցերին։ Երկրորդը դա կառավարչական խնդիրն է, որովհետեւ ցանկացած նման ծրագիր պահանջում է անընդհատ ջանք, այսինքն բավականին արհեստավարժ թիմ ամեն օր աշխատում էր այդ ծրագրերի ներդրման վրա։ Հիմա ինչ թիմ կհայտնվի հետո դժվար է ասել, օրինակ մենք լուրջ ուղղություններով առաջի քայլերն էին կատարել, օրինակ կատվական տեխնոլոգիաների լիարժեք թիմներ դնելու պաշտպանական ողջ ոլորտը ավտոմատ կառավարման համակարգի անցկացնելու համար եւ այդ թիմը արդեն կատարել էր ինչ անվանում է feasibility study, տեղում ուսումնասիրություններ եւ այլն եւ պետք է այս քանի օրը նույնիսկ մի քանի օր առաջ մտներ եւ սկսեր աշխատանքը հասկանալի պատճառներով ես դա կանգ եմ տվել, որովհետև նոր ղեկավարը նախարարության պետք է որոշի ուզում է ինքը դա անելու է թե չէ։ Ֆինանսական կառավարումը պահանջում է բացարձակ նոր մոտեցումներ։ Մենք առաջի կարևոր քայլերը արել ենք, հիմա պետք է ձևավորել լուրջ թիմ, արհեստավարժ, որը բանակի ֆինանսական կառավարումը կբերի միջազգային չափանիշներին, հանրային ֆինանսների կառավարման։ Հիմա կանի նոր նախարարը դա թե չէ, ես դժվարանում եմ ասել, բայց այն որ պատիվ ունեմ, ես եմ դիտակի հետ ես չգիտեմ, զինվորից այդ բոլոր ծրագրերը ունեն իրավական հիմնավորում,
ունեն ֆինանսավորում, ունեն գործադրման մեխանիզմներ, կանոնակարգեր եւ այլն, դա այդպես է։ Մնում է դեր կանգնել եւ իրականացնել այդ ծրագրերը, մնացած ամեն ինչ։ Եվ մի փոքրիկ հարց էլ, պարոն նախարար, շուտով զորակոչ է եւ պայմանավորված վերջին այս իրադարձություններով, այս շարժմամբ տեղի ունեցած տրամադրություններով միշտ զորակոչի ինչ որ ձևով մտահոգությամբ են մոտիկանում, իսկ հիմա ինչպիսին է այդ տրամադրությունները, զորակոչը բնականon հումով կընթանա թե ոչ։ Վստահ եմ, որ կընթանա, բոլոր զինվորական կոմիսարիատները ունեն իրենց առաջադրանքները, կատարում են իրենց նախապատրաստական աշխատանքը, պետք է ջանք դնել զորակոչը տապալելու համար, հուսամ, որ դրան չենք հասնի։ Ես միևնույն ժամանակ պետք է ասեմ, որ իհարկե ցանկացած նման իրադարձություններ առհասարակ ձևավորում են որոշակի կամայականություն ամենատարբեր հարցերում, որոնք արդեն կապված չեն գլոբալ գաղափարների հետ, բայց տեղական բողոք ամեն հարցով մենք նաև այս օրերին ենք տեսնում, այսինքն գործընթաց, որը արդեն առաջ է գնացել, պետք է իրականանա, տեղում ինչ որ մեկը որոշում է, որ կարելի է ընդհանրենք մարզպետարանի դուռը փակել, ասել այս ինչը մի արեք, գյուղապետարանի դուռը, դպրոցի դուռը, դա լինելու է, որովհետև դա հասարակական այսպիսի ընդհանուր ֆոն է եւ նոր կառավարությունից ժամանակ է պահանջվելու վերադարձնելու բնականոն բազմաթիվ գործընթացներ, որոնք պետության կառավարման համար առանցքային են։ Վստահ եմ, որ պիտի հաջողվի, որովհետև Հայաստանը ունի շատ լուրջ իրավապահ համակարգ, Հայաստանը ունի շատ լուրջ կառավարման ինստիտուտներ, որոնք պետք է ուղղակի արագ վերադարձնել իրենց բնականոն աշխատանքի, բայց նաև պետք է հիշել, որ նաև հանրային հատվածում կա նորովի մոտենալու խնդիր այդ հարաբերություններին, որովհետև մարդիկ նաև համարում են այլևս ընդվզումը բողոքը այս տիպի բնականոն ձև փոքրից մեծ ցանկացած հարց լուծելու համար։ Դա միգուցե լավ է ժողովրդավարության տեսակետից, դա պահանջում է նոր ինստիտուտներ, որը վստահ եմ պարոն Փաշինյանը եւ իր թիմը շատ արագ կկարողանա ստեղծել։ Առաջին էլի Կարծր Գրիգորյան, պարոն նախարար, ապրիլի երկրորդ կեսին ռուսական կողմից բավականին այսպես թափանցիկ արտահայտություններ եղան, վերաբերմունք եղավ Հայաստանում ծավալվող իրադարձությունների նկատմամբ, որը նաև ենթադրվում էր, որ կարող է որոշակի հետևանքներ դնել, հաշվի առնելով, որ մեր գործակցության ռուսական գործակցության մեջ մի զգալի, այսպես ասենք, ծավալի մեջ մի զգալի հատված զբաղեցնում է ռազմական, ռազմատեխնիկական համագործակցությունը։ Ինձ հետաքրքիր է այդ պերիոդում կամ դրանից հետո ինչ որ կերպ որևէ անդրադարձ մեր զինուժի մատակարարման կամ այլև այլ փոխգործակցության հարցերի վրա եղել է թե ոչ։ Շնորհակալություն։ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակիցն է, մենք շատ երկար ճանապարհ ենք միասին անցել եւ ունենք շատ կայացած ինստիտուտներ, հասկանալի է, որ ցանկացած իրադարձություն, ցանկացած փոփոխություն բոլոր ներգրաված դերակատարներին պետք է մտահոգեն, առաջացնեն հետաքրքրություն եւ կարող են ազդել գործընթացների վրա։ Մենք բազմիցս խոսել ենք ռուսական գործոնի մասին այս պրոցեսներում, մեզ մեղադրել են Ռուսաստանով վախեցնելու մեջ, որը անհետեթություն է, որը մեկը ոչ մեկին չէր պատրաստվում ոչինչով վախեցնել եւ ոչ մեկով ընդամենը կար հնչում էր իրոք հանրապետական ֆրակցիայի կողմից խորհրդարանում հիշեցում, որ կա այդ գործոնը, որը պետք է հաշվի առնել։ Վստահ եմ, որ այն մարդիկ, ովքեր որոշումներ են կայացնում այսօր եւ վարչապետի պաշտոնում եւ իր թիմը լիարժեք գիտակցում են այդ մարտահրավերը եւ կանեն ամեն ինչ պահպանելու համար այն հարաբերությունները, որոնք գոյություն ունեն, որովհետեւ անկախ նրանից թե ինչքան խորն է մեր փոխգործակցությունը այլ երկրների, այլ ուղղությունների հետ, ռազմական փոխգործակցության առումով մեր կապերը Ռուսաստանի հետ բացառիկ նշանակություն ունեն եւ պետք է մեծ ջանք գործադրել այդ կապերը փայլելու, պահպանելու, զարգացնելու համար։ Դա առանցքային է, երեք մենք վարչապետ Փաշինյանի հետ մանրամասն այդ հարցերի մասին ևս խոսել ենք։ Ես հուսով եմ, որ այն թիմը, որը կձևավորվի եւ այն քայլերը, որ կկատարվեն, կնպաստեն այդ կապերը պահպանելուն եւ այդ եղած կապերը ել ավելի արդյունավետ դարձնելուն, ինչ պարոն Փաշինյանը նաեւ խոսք է տվել իր ելույթում ազգային ժողովում, երբ ներկայացնում էր իր տեսլականը եւ ծրագիրը։ Այսինքն այս պայմանությամբ դեռ որևէ բացասական բան չունենք զարգացում։ Ուղղակի ֆիքսելու այո ոչ էլի։ Վստահ եմ, որ ամեն ինչ նորմալ կլինի։
Պարոն Սարգսյան, Սիսա Գաբրիելյան, Ազատություն ռադիոկայան, ասացիք, որ ըստ էության փոքրամասնության կառավարությունը վտանգավոր է, անգամ նաև ոչ ժողովրդավար կլինի, ճիշտ հասկացա՞մ։ Չէ։ Ճիշտ հասկացա։ Լավ, այս պարագայում ինչպես եք պատկերացնում հանգուցալուծում այս քաղաքական իրավիճակի, դուք ամեն դեպքում խորհրդանում մեծամասնություն ունեցավ քաղաքական ուժի ղեկավար կազմի գործադիր մամլի անդամ եք, ինչպես եք պատկերացնում վերջնական հանգուցալուծումը, պետք է ամբողջությամբ հանձնեք իշխանությունը եւ գնանք անցկացվեն արտահայտ խորհրդանական ընտրություններ։ Ես կարծում եմ, որ վերջնական հանգուցալուծում եզրույթը հակասում է խորհրդարանական կառավարման համակարգի գաղափարախոսությանը։ Ես կարծում եմ, որ սա մի փորձաքար է շատ լուրջ մեր խորհրդարանական համակարգի ներդրման համար, որովհետև քաղաքականությունը վերջնացունք չի ունենում, քաղաքականությունը process է, գործընթաց է, եւ կարծում եմ, որ երբ դու ունես խորհրդարանում ֆրակցիաներ, երբ դու ունես վարչապետ, երբ դու ունես իշխանափոխություն, նաեւ դա բացում է երկխոսության քաղաքական գործընթացների նոր դռներ։ Ես կարծում եմ, որ պետք է լինի գործընթաց, եւ ես կարծում եմ, որ ուզենք թե չուզենք, պետք է հաշվի առնենք ձևավորվող նոր պատկերը, այդ պատկերի շրջանակներում բոլոր քաղաքական ուժերը պետք է խոսեն միմյանց հետ անընդհատ, ոչ թե առիթից առիթ, այլ անընդհատ, առանց վերջնագրերի, առանց պայմաններ թելադրելու, պետք է խոսեն եւ լսեն իրար, եւ արդյունքը կլինի լավը երկրի համար։ Եթե չլսեն իրար եւ չխոսեն իրար հետ, այլ փորձեն պարտադրել իրար ինչ-որ բան, ապա խորհրդարանական կառավարման համակարգը ենթադրում է բալանսների համաչափ մեխանիզմներ իրավիճակը այլ հուն տանելու համար։ Հետևաբար ես կարծում եմ, որ շատ կարևոր է հենց ձեր հարցի ճիշտ ընկալումը, դուք ասում եք, որ է կլինի վերջնարդյունքը, վերջնարդյունք չկա քաղաքականության մեջ, նույնիսկ խորհրդարանական ընտրությունները նոր, դա վերջնարդյունք չի, դա ընդամենը մի նոր քայլ է, մի երկար գործընթացում։ Իդեպ ցանկացած ընտրություն անկանխատեսելի, ես կարծում եմ բոլոր կողմերը դա միշտ գիտեն եւ հիշում են, որովհետեւ երբեք փաչ չի, որ որևէ մեկը, որ նույնիսկ ունի շատ մեծ հանրային աջակցություն տվյալ պահին, ընդամենը օրեր հետո նույն քվեարկությամբ կարող է նույն արդյունքը ունենալ քվեատուփի մեջ։ Հետևաբար ես մաղթում եմ մեզ բոլորին խաղաղ քաղաքական սեզոն, հերթական, անվերջանալի մի այսպիսի գործընթացի, որը կոչվում է քաղաքականություն։ Ամեն դեպքում արտահայտ խորհրդարանական ընտրությունները տրամաբանական լուծում համարում եք։ Ժամանակը պետք է ցույց տա։ Ժամանակը պետք է ցույց տա, թե ինչպես են դասավորվում փոխմբռնման եզրերը բոլոր դերակատարների մեջ եւ առանձին գործընթացներով դա կանխատեսել դժվար է։ Կապենք կտեսնենք, վերջի ասուլիսը չի, այս պաշտոնում վերջինը։ Եվ նաև դուք առաջինն եք ըստ էության, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ ձեզ չի տեսնում այդ պաշտոնում, երեք երբ նրա հետ հանդիպել եք, նաև դուք եք հայտարարում, որ չեք լինելու, բայց զրուցեցիք, փորձեցիք հասկանալ ինչու ձեզ չի տեսնում պաշտպանության նախարարի պաշտոնում, ձեր մասնագիտական այսպես կարողությունները, թե պարզապես քաղաքական թիմներ։ Եվ դուք եք ասում, որ չեք լինելու, հայտարարություն, որ նա ինձ չի տեսնում։ Թե կոնկրետ հարցն չէ ձեր մասը։ Երկրորդ, որին նա չպատասխանեց, եթե հիշում եք։ Երկրորդը ես ճիշտ ասած չէի ակնկալում, որ ինքը ինձ պետք է տեսնի, որովհետև ինչքան էլ տարբեր լինեն մեր հայացքները, ես արգանքով եմ վերաբերվում պարոն Փաշինյանին, եւ եթե ինքը իմ մասին ունենար նման կարծիք, որ կարող է ինձ առաջարկել մնալ պաշտպանության նախարար, իմ կարծիքը իր մասին շատ կփոխվեր։ Ես կարծում եմ մենք բոլորս հասուն մարդիկ ենք, ունենք լիարժեք պատկերացում գործընթացների եւ կարծում եմ, որ շատ բնական եւ շատ նորմալ է, որ չեմ ստացել առաջարկ։ Եթե ստանայի առաջարկ, նախապես մի քանի խողովակով հնչեցրել եմ ինչպիսին կլինի իմ արձագանքը, ընդ որում ասել եմ, որ եթե այդպիսի առաջարկ լինի արված հանրայնորեն, իմ պատասխանը լինելու է շատ հանրայնորեն եւս եւ ցանկալի չի հետագա գործընթացների համար դա հետեւաբար շատ բնականon գործընթաց է, չէ, ես չեմ խոսել իր հետ, ես ասել եմ իրեն, թե ինչու եմ բացառում առհասարակ իմ մասնակցությունը այդ կառավարության կազմում, բայց մանրամասն քննարկում թե ինչու նա ինձ պետք է առաջարկել է թե չէ, այն առաջարկները, որ ես ստացել եմ այս օրերին, իրենից են եղել թե չէ, իր միջոցով, այլ մարդկանց միջոցով, ես իհարկե այդ քննարկման մեջ չեմ մտել։ Ինչ իմաստունի քննարկել մի բան, որը քո համար ի սկզբանե ընդունելի չէ։ Եղել են առաջարկներ տարբեր խորհրդանոցներով։ Այո, մի քանի խորհրդակով եղել է քննարկում, թե ինչքան լավ կլինի, եթե շարունակեմ ծառայությունս, ես չեմ կարող ասել, թե այդ խորհրդակները կապված են անձամբ Փաշինյանի հետ, իր թիմի հետ, առհասարակ ոչ մեկի հետ, բայց եղել են բավականին տարբեր մարդիկ եւ պաշտոնյաներ, որոնք առաջարկել են քննարկել դա։ Պարոն նախարար, եթե կարելի է Սպուտնիկ Արմենիան ուղղություն
Եթե կարելի է մի քիչ էս ներքաղաքական տրամաբանությունից եւ թեմատիկայից դուրս, մանավանդ որ դուք կարծում եք ունենաք ձեր ասելիքը տարածաշրջանային զարգացումների շուրջ, ոչ պակաս կարևոր զարգացումներ են տեղի ունենում Իրանի շուրջ։ Երեք Թրամփը հայտարարեց, որ դուրս է գալու ԱՄՆ-ն միջուկային համաձայնագրից։ Ձեր կարծիքով սա ինչ վտանգներ է իր մեջ պարունակում եւ ինչ դիրքորոշում պետք է Հայաստանը այս ամենի մեջ զբաղեցնի։ Շնորհակալություն։ Իմ կարծիքով վիճակը տարածաշրջանում շարունակում է ձեռք բերել նոր բաղադրիչներ, որոնք ուղիղ ազդեցություն ունեն Հայաստանի անվտանգության ապահովման վրա, եւ դա ոչ միայն Իրանում, այլ նաեւ Մերձավոր Արևելքում ընթացող գործընթացներն են, խոշոր դերակատարների մեջ հարաբերությունների դինամիկան է եւ այդ ամենը նկարագրված է շատ մանրամասն մեր 7-ամյա զարգացման ծրագրի բաց մասում, որը հրապարակված է։ Մնացած ամեն ինչը բաղադրիչներ են, բայց ընդհանուր պատկերը այնտեղ կա տրված։ Հայաստանի դիրքորոշումը դուք գիտեք, այն չի փոխվել դեռ գոնե մինչև չկա նոր կառավարության նոր արտաքին գործերի պատասխանատուների հայտարարությունները հակառակի մասին։ Պարոն Փաշինյանը բազմիցս հայտարարել է, որ ինքը հիմնական արտաքին քաղաքական վեկտորներով կտրուկ շրջադարձեր չի տեսնում նպատակահարմար կատարել, հետևաբար պետք է ենթադրել, որ այն ամենը ինչ ասել է մեր արտգործնախարարությունը վերջին շրջանում եւ Իրանի հետ կապված եւ տարածաշրջանի հետ կապված առհասարակ ուժի մեջ։ Շանտյուս Պարոն Սարգսյան, շարունակելով Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման թեման, անձնապես դուք ինչ տպավորություններ ունեք, նա որպես պաշտոնյա, ինչ մոտեցումներ, ինչ տրամադրություններ ունի, կխնդրեմ դրանից։ Վստահ եմ, որ ինքը շատ ազնիվ մղումներով փորձելու է անի իր ուժերի առավելագույն չափով երկիրը դեպի բարեկեցություն տանելու բազմաթիվ սպասումներ կան իր առաջիկա անելիքների հետ կապված շրջանակալություն։ Սպասումներ կան եւ սոցիալական հատվածում, եւ արտադրության հատվածում, եւ արտաքին քաղաքական հատվածում։ Ես անկեղծ, ինչպես ասացի, մաղթում եմ հաջողություն եւ հաղթանակներ, որովհետեւ դա մեր երկրին է, մեր հայրենիքին է պետք, ինչպես կստացվի, մենք ուշադիր կհետևենք եւ անպայման կարձագանքենք։ Իհարկե, ծանր բեռ իր ուսերին վերցրած մարդ է, այս պահին անհատ, որովհետեւ թիմը դեռ հասկանալի չէ, բայց հուսանք, որ մղումը, ազնվությունը, ձգտումը կօգնեն լուծել այդ բարդ խնդիրները։ Եվս մեկ հարց դուք արդեն նշեցիք, որ պատրաստ եք, մի քանի անգամ եք խոսել այդ մասին, որ պատրաստ եք ծառայել երկրին, պատրաստ եք ծառայել ժողովրդին, մյուս կողմից էլ ունեք այն գիտելիքները եւ փորձը, որոնք իսկապես անհրաժեշտ են։ Անկամ այդ պարագայում, եթե այդ կտրվածքով նայելու լինենք ձեզ, եթե առաջարկվի որևէ պաշտոն գործադիրում, միևնույն է դուք դրան ասել եք ոչ։ Իհարկե, որովհետև գիտելիքն ու փորձը, արհեստավարժությունը շատ կարևոր բաղադրիչներ են, բայց չի կարող լինել պաշտոն առանց գաղափարախոսության, չի կարող ինքնանպատակ լինել պահպանել կարգավիճակ առանց ընդհանուր տեսլականի եւ անկեղծ ասած ես բացառում եմ, որ արհեստավարժությունով կարելի է գերակշռել քաղաքական պատասխանատվության հարցը։ Եվ այդ բացարձակ չի նշանակում, որ ես իմ գիտելիքը չեմ փորձելու, որտեղ հնարավոր է ծառայեցնել հայրենիքին, բայց դա միանշանակ նշանակում է, որ ես Նիկոլ Փաշինյանի թիմի հետ քաղաքական պատասխանատվություն կիսելու պատրաստակամություն չունեմ։ Պարոն Սարգսյան, իմ հարցը վերաբերում է այն պայմանագրային զինծառայողներին, որոնք միացան երթերին, կուզենայի իմանալ ինչ եղավ նրանց ճակատագիրը եւ նաեւ շրջանառվում է այն տեղեկությունը, որ նրանք այդ քայլին դիմեցին այն բանից հետո, երբ ոստիկանները փորձեցին նրանց հետ, այսպես ասած, պարապմունքներ անցկացնել, թե ինչպես ցուցարարների հետ վարվել այնպես, ինչպես իրենք են պատկերացնում, այսինքն ցրել ցույցերը կամ միգուցե բռնությունների գնալ։ Դուք այդ հարցը ձևակերպելիս պետք է շատ լավ ծանոթ լինեք օրենսդրության հետ եւ երկու մասն էլ ձեր հարցի ունի հստակ պատասխան օրենսդրության մեջ։ Առաջինը զինվորականների մասնակցությունը համազգեստով քաղաքական ակցիաներին անթույլատրելի է վերջակետ։ Ապագա պաշտպանության նախարարին անկախ նրանից ով կլինի նա եւ ինչքանով իր սրտից կլինի այն ինչ տեղի է ունեցել, հորդորում եմ եւ խորհուրդ եմ տալի շատ կոշտ արձագանքել ծառայողական քննության լիարժեք ավարտից հետո։ Ես իմ մասով ընդունել եմ զորամասի հրամանատարի հրաժարականի դիմումը զորացրման
եւ ուղարկել եմ այն համապատասխան խորհրդակներով կառավարություն, որտեղից էլ այն ուղարկվել է հանրապետության նախագահի հաստատմանը։ Հանրապետության նախագահը համանդրությամբ պետք է ձեռնարկի համապատասխան քայլ իրավական կարգավորումով։ Ցավով եմ դա արել, որովհետև այդ զորամասի հրամանատարը ինձ համար շատ հարգված, շատ ընդունելի սպա եւ զինծառայող է, բայց հասկանում եմ իր զեկուցագրի իմաստը, կիսում եմ, ինքս կանեի առնվազն նույնը։ Երկրորդը, ինչ վերաբերում է ոստիկաններին եւ այլն, եթե դուք ուշադիր կարդաք օրենսդրությունը, ապա դուք կտեսնեք, որ ցանկացած ստորաբաժանում զինված ուժերի, որը կարող է որևէ կերպ ներգրավվել արտակարգ դրության ռեժիմի պահպանման մեջ, շատ հստակ սահմանափակված է օրենսդրությամբ իր հնարավոր գործառույթների մասով։ Մասնավորապես, զինված ուժերը կարող են ներգրավել արտակարգ դրության պահպանման գործընթացի մեջ միայն երբ ոստիկանության եւ ազգային անվտանգության ծառայության համապատասխան ուժերը չեն բավարարում արտակարգ դրության ռեժիմի նախատեսված միջոցառումները իրականացնելու։ Նույնիսկ այդ պարագայում զինված ուժերը կարող են ներգրավել միմիայն հույժ կարևոր օբյեկտների պահպանության գործընթացի մեջ, ոչ թե ցույց ցրելու։ Զինված ուժերը չունեն գիտելիք, հմտություն եւ միջոցներ, որոնք անհրաժեշտ են մասսայական ակցիաներին որևէ ձևով միջամտելու։ Եվ անհնար է այդպիսի միջամտությունը զուտ նաև ծառայության տեսակների տարբերության առումով։ Ըստ օրենսդրության ոստիկանությունը պետք է պարբերաբար անցկացնի զինված ուժերի համապատասխան ստորաբաժանումների ատեստացիա եւ ուսուցում հնարավոր ներգրավման առումով անցագրային ռեժիմի ստուգման, օբյեկտների պահպանության եւ այլն, որևէ արտահայտ միջոցառում ոստիկանությունը այդ օրը կամ այդ օրերին որևէ զորամասում ոչ միայն ապա այլ որևէ տեղ չի իրականացրել։ Հետևաբար դա կարող լինի հիմնավորում ինչ որ մեկի համար բացատրելու իր քայլը, բայց երբեք չի կարող լինել արդարացում։ Եվ վերջինը այդ հարցը որ կուզեմ ասեմ, դա այն է, որ ի պատիվ զինված ուժերի, ողջ զինված ուժերում այդ քայլը ընկալվել է շատ բացասական, ծայրահեղ բացասական եւ սպայական անձնակազմի եւ հրամանատարության եւ թոշակի անցած արդեն զորացրված զինծառայողների կողմից պարզ պատճառով, որովհետև բոլորը հասկանում են, որ նման ներգրավումը մի կողմից որևէ ձևով անմիջապես դուռ է բացում եւ լեգիտիմացնում է ներգրավումը բանակի մյուս կողմից։ Իսկ դա անթույլատրելի է, դա պետության համար կործանում է նշանակում եւ դա է պատճառը, որ ես ասում եմ, որ հորդորում եմ հաջորդ նախարարին անպայման անպատասխան չթողել եւ ծառայողական քննությունը հասնել ավարտին։ Պետք է հասկանալ, թե ինչ ուժերի ազդեցության տակ, ինչպես եւ այլն։ 209 Այո։ Մարտի 1-ին միջև հիմա թարմ են բանը, որ բանակ են ներգրավել զինված ուժերն եւ հետո տարբեր գնահատականներ եղան։ Որ թվի մարտի 1-ին։ 2008 թվականին։ Քանի տարի է անցել 2008 թվականից։ 10 տարի։ Քանի համանդրություն է փոխվել 2008-ից։ Քանի օրենք է վերագրվել 2008-ից, քանի անգամ միջազգային փորձակնություն անցել արտակարգ դրության մասին եւ ռազմական դրության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը։ Վերջի 10 տարին եղել են Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների ներդրման շատ արդյունավետ տարիներ, կայացել են հսկայական ինստիտուտներ, ընթացակարգեր, օրենսդրություն, որը մեր հասարակության ազատական մտածողության շատ գործնական կիրառում են ապահովել։ Դրանով պետք է հպարտանալ եւ դրա համար այն ինչ որ 2008 թվին կարող հնարավոր լիներ, 18 թվին կարող հնարավոր չլինի եւ այլն եւ այլն։ Ես այն ժամանակ պաշտպանության նախարար չեմ եղել եմ հանրապետության նախագահի օգնական եւ որքան հիշում եմ օրենսդրության հետ կապված սահմանափակումները անհամեմատ ավելի ազատ էին թողնված որոշելու համար զինված ուժերի կիրառման ձևերը, տեսակները եւ այլն։ Եթե դա հետաքրքրում է, կարծում եմ, որ սահմանադրության մասնագետները, սահմանադրական իրավունքի մասնագետները ավելի մանրամասն կկարողանան ձեր հարցին պատասխանել։ Եթե այսինքն օրենքի մասով ձեր դիրքորոշումը ես հասկացա, ամեն դեպքում եթե քաղաքական որոշում լիներ, Վիգեն Սարգսյանը ինչ հրաժարական տարածում դրանից հետո Կարեն Կարապետյանը Ձեզ որպես թիմի անդամ ասել, որ պետք է որևէ կերպ բանակը ներգրավել այս գործողություններին, դուք կհրաժարեք ցանկացած խաղաղեն։ Դուք շատ իզուր եք տարանջատում քաղաքական որոշումը իրավական կարգավորումներից։
եթե դա է ձեր վերաբերմունքը իրավունքի եւ քաղաքական որոշման նկատմամբ, ապա դուք վատ կարծիք եք պետական կառավարման համակարգի մասին։ Մենք տեսնում ենք, որ քաղաքական որոշումը արտադրվում է տարբեր իրավական նորմերով։ Դրա համար դուք գիտեք, դուք հիմա ենթադրությամբ տեսական հարց եք տալի, որը օրենքի դեմ է գնում, եւ ակնկալում եք պատասխան, որը լինելու է սպեկուլյատիվ, ես չեմ կարող ձեզ սպեկուլյատիվ պատասխան տալ սպեկուլյատիվ հարցի։ Փաշինյանին չէր տեսնում զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարի դերում։ Դուք նրան տեսնում եք այդ դերում, թեև նա արդեն այդ դերում է, ձեր կարծիքը։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ երկրի վարչապետը գերագույն գլխավոր հրամանատար չէ։ Խաղաղ ժամանակ զինված ուժերը ենթարկվում են կառավարությանը։ Անվտանգության խորհուրդը ունի գործառույթներ, որոնք սահմանադրությամբ ևս մանրամասն նկարագրված են։ Պատերազմի ժամանակ վարչապետը դառնում է գերագույն հրամանատար։ Դա լրիվ ուրիշ կարգավորում է։ Դրա համար տեսական հարց է, հիմա չեմ կարող պատասխանել։ Սարգսյան, խնդրում եմ մի քանի բառով ներկայացնեք նաև նախորդի գիշերը տեղի ունեցած միջադեպը սահմանին, հա 6 օտարերկրյա անձիկ ինչա ենթադրում։ Այո, դիրքապահները սահմանային ռեժիմը խախտելու պահին կարողացել են վնասազերծել 6 հոգուց բաղկացածում Բանգլադեշի քաղաքացիներ եւ փոխանցել են նրանց համապատասխան աշխատանք կատարելու համար ազգային անվտանգության ծառայության։ Պարոն Սարգսյան, դուք ասացիք, որ չեք պատրաստվում Նիկոլ Փաշինյանի հետ կառավարությանը կիսել քաղաքական պատասխանատվություն, ամեն դեպքում մասնագետները, սահմանադրագետները, քաղաքագետներն ասում են, քանի դեռ ձեր կուսակցությունը խորհրդանում մեծամասնություն է, ապա հավասարապես կիսելու եք բոլոր այսպես ճգնաժամային քաղաքական թե սահմանադրական այդ իրավիճակներում դուք նույնպես կիսելու եք։ Դուք նաև փորձառու քաղաքական գործի կենսագրություն ունեք, ինչպես եք պատկերացնում այս իրավիճակում, եթե ամեն դեպքում ձևավորվի փոքրամասնության կառավարություն, վտանգներ տեսնում եք հատկապես պաշտպանության ոլորտում, ինչպես կարող են միգուցե իրենք իրենց տեսլական ունեն պաշտպանության ոլորտում, բայց խորհրդանում մեծամասն, այսինքն վտանգներ տեսնում եք այդ պարագայում, եթե լինի փոքրամասնության կառավարություն։ Ես կարծում եմ սահմանադրագետները եւ բոլոր մնացած մասնագետները պետք է ձեզ ասեն, որ պատասխանատվությունը կիսվում է այնտեղ, որտեղ կա որոշում կայացնելու լիազորություն։ Առանց լիազորության պատասխանատվություն չի լինում։ Հետևաբար շատ հստակ պետք է տարանջատել պատասխանատվության այն հատվածը, որը ենթադրում է խորհրդանական մեծամասնության քվեարկություն, այն մասից, որտեղ ենթադրվում է գործադիր իշխանության ամենօրյա կառավարման ուղղություն։ Երեք Հայաստանի Հանրապետական կուսակցության ֆրակցիայի ղեկավարի ելույթը կարծում եմ շատ ծրագրային էր ձեր հարցերի պատասխանների տեսակետից, որովհետև շատ հստակ արձանագրվեց, որ մենք չենք պատրաստվում խոչընդոտել տրամաբանական, նույնիսկ եթե քաղաքական հայացքներով մեր մոտեցումներից տարբերվող քաղաքական լուծումների հարցերում։ Շատ հստակ նշվեց այն հարցերի շարքը, որպես օրինակ, որտեղ մենք պահանջելու ենք հաշվետվողականություն շատ խիստ եւ պահանջելու ենք եղած կուրսի պահպանում։ Մնացած ամեն ինչը քաղաքական գործընթաց է։ Հիմա ասել, թե բոլոր պարագաներում ինչ կլինի, անիմաստ է, որովհետև դա շատ տեսական երկար եւ ձեզ ոչ հետաքրքիր, իսկ ձեր կարդացողներին եւ հեռուստադիտողներին առհասարակ չհետաքրքրող գործընթաց կլներ։ Հետևաբար չեմ կարող պատասխանել համապարփակ ձևով ձեր հարցին, բայց տեսական մակարդակում որպես քաղաքագիտության նաեւ ժամանակին ուսանող մասնագետ, որը ունի այդ կրթություն, կարող եմ ասել, որ նման համագոյակցություն որոշ ժամանակ, որոշ արդյունավետությամբ հնարավոր է։ Մնացածը քաղաքական կամքի խնդիր է բոլոր կողմերից։ Շնորհակալ եմ ևս մեկ անգամ շնորհակալություն մեր համատեղ աշխատանքի համար եւ մինչ նոր հանդիպումներ։ Ստեսություն ձեզ։